Սելի հերթադորներ, ցայն խաղաղության հաղորդաշարը սկսում է մի նոր շարք մեր մեծերը աննով։ Եվ այսօր մենք խոսելու ենք կարդինալ Աղաջանյանի մասին։ Եվ կարդինալի մասին իր հուշերն է պատմում Հայաստանի, Վրաստանի և Արևելյան Եվրոպայի թեմի առաջնորդ Տեր Ռաֆայել Արքեպիսկոպոս Մինասյանը։ Սրբազնահեր կարդինալ Աղաջանյանի մասին շատ քչերը տեղեկություն են և մեր հայ ժողովրդի այս բանզալի զավակը ինչ-որ մեկ ձևով մոռացության է տրված նրա անունը, եթե կարելի այդպես ասել։ Միայն գիտեմ, որ 1996 թվականին Վրաստանում նշվեց կարդինալ Աղաջանյանի ուրմն 100-ամյակը։ Մենք պիտի ուզենայինք, որպեսզի դուք իրեն այդ որպես ապրող մարդու պատմեիք հուշեր նրա մասին, որպես և եկեղեցական գործիչի և որպես նաև հայի տեսակի մասին։ Հետաքրական հարցումն է, որ ինձ գուղեք կարդինալ Աղաջանյանի մասին հուշեր։ Ես կհիշեմ զինքը առաջին անգամ 1998-ին և որպես կաթողիկոս պատրիարք, որ եկած էր Լիբանան, և ես փոքր երեխա իր պատրաքին մոմագիրն էի։ Եկած էր այն ժամանակ իր հրաժեշտը առնելու համայնքից, որովհետև պաշտոնը, որ իրեն դրված էր հավատո տարածման որպես նախագահ, պրեֆեկտ, և ինքը պարտական էր այն ժամանակ, երբ քահանայապետները դուրս չէին գար Վատիկանից, սրբազան քահանայապետները ներգայացնել համայն աշխարհի մեջ։ Եվ ինքը պիտի դառնար Կրետե, կարող եմ ասել, ամբողջ երկրակունտը, Չինաստանից սկսյալ, մինչև Ճապոն, մինչև Հնդկաստան, մինչև ամերիկանները, և ուր որ գնաց, զինք ընդունում էին որպես քահանայապետ։ Այն աստիճան, որ հետակային 1960-ական թվականներին իրենք կոչեին իլ պապա Ռոսո, գարմիր պապը։ Սիրված ամենտեղից, սիրված բոլոր երկրներում։ Կարդինալ Աղաջանյանը ծածկած էր, կարող եմ ասել, երկրակունտ ամբողջությամբ, իր համեստությամբ, իր խոնարհությամբ, իր սրբությամբ և իր կարողությամբ։ Այն ժամանակ Սովետական Միության մեջ գար մի գոյան և համաշխարհային կետնի վրա գար Աղաջանյան։ Չի գա մեկը, որ չճանաչեր Աղաջանյան անունը։ Դրա համար ուր որ մենք գտնվեինք, մեր անսնատուխտը, մեր ասենք, եթե չհասկնան, թե մենք ով է հայը, ասում էինք Աղաջանյանի աշակերտներն ենք։ Օ, ամիջապես կհասկնային, թե որ մենք ազգի կպատկանենք։ Ուղղակի զինանշան մտարծած էր հայության։ Եվ ինքը այն ժամանակ, որպես հավատո տարածման նախագահ, ուներ միմյան, ինչ որ ես գիհիշեմ այն ժամանակ, ուներ մոտավորապես 300 եպիսկոպոս քարտուղարներ և ավելի քան 1200 վարդապետներ քարտուղարներ։ Կարելի է ասել, որ կարդինալ Աղաջանյանը Վատիկանի եպիսկոպոսները և կարդինալները, որոնք միսիոնարական առաքելության մեջ էին, առանց չափազանցության, կարող եմ ասել, Կրետե բոլորը իր մեջ ծեռնատրված էին։ Որտև քահանայապետները շատ քիչ անգամ ծեռնատրեին եպիսկոպոսներ կամ բացի կարդինալներին, հետևաբար բոլոր ծեռնատրությունները իր վրան են։ Ավելի ուշ ադեն իր կյանքին, երբ մենք արդեն մեծացանք մի քիչ, 17 տարեկանին Հռոմ գերտանք, մեզի հետ գաբրեր Կոլեջո Արմենո Լևոնյան վարժարանի մեջ, և այդտեղ կտեսնեինք ամեն օր
դրցակները, նամակները առանց չափազանցության, դեռևս 1000, 1200, 1300 նամակ, որ մեկ-մեկ դերդ-դերդ պիտի կարդար և պիտի ստորագրեր։ Ժամերով, երկար ժամերով գնստեր և մենք գտեսնեինք այդ դերդերը ինչպես գամած-գամած մեկ գոմից գիշնեին, մյուս գոմը կբարձրանային։ Եվ այս մեծ դպավորություն կտող էր մեր վրա։ Իսկ երեգունները իրեն համար մեծ հաջույք էր բոլոր աշակերտների հետ նստիլ, զրուցել, իրենց լուրերը լսել։ Եվ մենք ալ հետաքրքիր երիտասարդներ ուզեինք մեր իմանալ Վատիկանի քաղաքների մասին։ Եվ ինքը շատ բարձրությամբ ու այլն մեզի գուտար այդ ինչ որ կարող էր դա։ Մի դեպքը գա, որ մեզի մեծապես դպավորած էր մեր բոլոր այդ դարվա աշակերտները, որ 27 աշակերտ էինք, աստվածաբաններ և փլուզոբաններ։ Մի հրադարակությունը դոգմային, եկեղեցական դոգմային մասին կհրադարակվի պաշտոնական թերթի մեջ Վատիկանի Օսերվատորի Ռոմանո։ Մենք որպես աշակերտ կգարտանք այդ հոդվածը և որպես վերջին նորությունը վազելով գերտանք մոտենանք կարդինալին և կասենք լսեցիք, ինքը կպատասխանի ինչ։ Ասում ենք Վատիկանը ասի ինչ որոշումը արավ։ Նայեմ, դեսնեմ, իբրև թե ինքը չէ։ Վերջը գիմանանք, որ ինքն էր կրողը, հոդվածը իրն էր։ Բայց գաբրեր աշակերտի հետ այդ իր հետաքրքրությամբ և խանդավառությամբ որպես հայր։ Եվ այս բոլոր դեպքերը և այս բոլոր հանդիպումները և այս գյանքը, որ մենք ապրած ենք հետը, մեզի մեր նկարագրի մեջ ալ նաև որոշ դպավորությունը տողած է, հակառակ որ իր գյանքը բագեց 1972 թվին, և սակայն այսօր այդ օրից մինչև այսօր մենք դեռ կարդինալը կարծեք թե մեզի հետ է։ Սրբազան հայր, համանումա մի փաստ կա, որ շատերն արդեն մոռացել են, իսկ ոմանց նույնս կարող է թվալ, թե մեր հայկական սնապարզությունն է, թե կարդինալ Ավաջանյանը կարող է դառնալ Ռոմի սրբազան քանդակներից մեկը։ Եվ բավական այդ մասին նաև խոսվեց, եւ հատկապես վերջին շրջանավարտին ուսումնական թվականներն որ արդյունքը կարծես թե բացվեցին եւ նոր այն դարձան որոշակի մանդրամասներ։ Դուք որպես ռեմի դաբրող ազնվորություն, ինչպես եք տեսնում այս հարցը։ Կարդինալ Ղաջանյանը տեկնածու երկու անգամ։ Բիոս 12-րդի մահից հետո առաջին տեկնածուն էր և միակ տեկնածուն էր, կարող ենք ասել։ Եվ սակայն ինքնալ գերբով մը կարող ենք ասել, որ պատասխանատու էր, որովհետև բավական հիմա այլևս քաղաքնի չէ, կարող ենք ասել, շատ մսպառնալիքներ եկած էին այն ժամանակ, ուղղակի հայրենիքի գոյության և չգոյության վրա։ Եվ երբ մենք գլսեինք այս լուրերը դուրսից, և երեկոները, որ մեզի հետ գնստեր, իրեն կհարցնեինք, թե դուք ինչ կմտածեք այս ընդրության մասին և այլն, և ինքը բացարձակ ապահովությունը ուներ, որ ինքը պիտի չլինի։ Բայց չէր ասում, չէր ասել, թե ինչ բանի համար, չի ուզում, կամ մերժում է, կամ պիտի մերժե։ Վերջն է, որ մենք իմացանք, թե ինչու համար էր։ Բայց միևնույն ժամանակ նաև այն դարիներին ընդհանրապես դեսությունը միայն իդալացի քահանայապետներ պետք էին լինել։ Դեռ այդ բացվածքը չի գար։
Սակայն կարդինալ Աղաջանյանի բարակայով ինքը որպես հռոմեացի կնկատվեր։ Եվ իտալացիները գբաշտեին զինք։ Եվ գարավարիչներ, եւ պետություն, իտալիո եւ Վատիկանի մեջ։ Չմոռանաք, որ նաեւ Հովանես 23-րդ Պապի մահից հետո Վատիկանյան դիեզերական երկրորդ ժողովը ինքն էր ղեկավարը։ Կամ 4 ղեկավարներից մեկն էր, բայց ինքն էր, որ գորոշեր նաև այդ մյուս երեքը, նույնիսկ եթե իր մեջ ավելի կարևոր թերեր կունենային ժողովի ընթացքին։ Ինքն էր պատրաստողը և ինքն էր գալողը։ Միայն կզարմանայի և ասիկա որպես կանկատ դերևս, նույնիսկ անոնք, որոնք աբակային կարող են ուսումնասիրել, գզարմանամ, որ Բողոս 6-րդ կահանայապետը, երբ ես գնացի իրեն տանկարանը այցելելու Բրեշիայի մեջ, ամեն հիշատակություն գա Վատիկանյան 2-րդ եզերական ժողովի մասին, բոլոր անոնք, որ մասնակցած են, բոլոր անոնք, որոնք կերբով բաշտոմը ունեցած են, բոլորին անունը, բացի կարդինալ Աղաջանյանին անունը։ Եվ ասիկա կգաբեմ մեկ հիշադակիմը, դերևս օր մցեզի ցույց դամ նաև այդ նգարը, որ կահանայապետը Բողոս 6-րդ այցելեց Լևոնյան վարժարանը, երբ կարդինալ հիվանդ էր, և անուն ելած էր, որ մեկ կարդինալին, որ այցելություն գուտա Բողոս 6-րդը, մեկ շաբաթ հետո կմահանա։ Եվ ինքը լսած էր, երբ եկավ, ելած ժամանակը դպրոցից, ասեց, որ եղբայրական մի այցելություն եմ անում կարդինալին, որուն ես կբարդիմ նաև իմ կահանայապետությունս։ Եվ երկրորդ անգամ ևս պիտի գամ, որպեսի չգարձեն, թե ես այցելած եմ, որպեսի ինքը մեկնի դեպի հավիտենական երջանկությունը։ Մենք աշակերտ էինք այո, բայց մեր ականջներով լսեցինք և այսօր կվգայենք մեր լսածին։ Եվ սակայն չպատահեցավ այդ ինչ, որ ինքը մխտեց, որ լինի։ Մեկ ամիս հետո կարդինալը մեկնեցավ այս աշխարից։ Իսկ դուք ինչպես էի հիշողություններ ունեք անձնական կապված կարդինալի հետ։ Անձնական կարող եմ ասել, որ եթե ես կահանայության մեջ գամ այսօր, 100% կբարդիմ կարդինալ Աղաջանյանի։ Եվ այս տրվակը պատմեմ, 1972-ին, որ դարին գվերջնա հունիսի մեջ քննություններով համալսարանական, և ես բավական մոտեցած էի արդեն կահանայության, որոշում առած էի, որ չլինել։ Եվ որովհետև ամեն փորձ արեցի, որպեսի կարողանամ բախչիլ կամ հեռանալ, և չեղավ, միշտ ծաղուղած էի։ Մեկ անգամ որոշեցի, որ բացարձակ ոչ մեկին, ոչ մեկ բան պատմեմ, և անելի կսանեմ, բախչիլ, առանց լուրի։ Այն ժամանակ կարդինալը արդեն հիվանդ էր, անգոյն էր, և ես գնացի այդտեղվա փող մեծավորին Լևոնյան վարժարանին, որ միևնույն ժամանակ հիվանդաբանն էր կարդինալին։ Եվ այդտեղի բակի մեջ դուրսը, բացօթյա, կխոսիմ այս փող մեծավորին հետ, հայր Գրիգոր Բոյման Հանկությալը, և իրենք ասեմ, որ քեզ գտնեմ խոստովանանքի խորհրդի տակ, մինչև վաղը կեսօրի հետո, որ ես արդեն մեկնած կլինեմ դեպի Լիբանան։ Եվ գնդունի, ու ես ուրախ հանգիստ կվերադառնամ
դպրոց։ Դիմացս մեջտեղ գուկա հայր Գրիգոր Բոյմանը։ Իրեն խիստ խոսք մնալու ուղեցի գիշեն։ Եվս արաբել չեմ ուզում գահանա լինել, գահանայի տունը ընդունել, որտև չեմ ուզում քեզ նման, որ դու կարող էիր ինձ քու ավտոյովդ առնել բերել դպրոց, ստողեցիր, որ մեկ ու կարող ժամ քայլել և դպրոց հասնել։ Ինձ գարնե իր սենյակը, իր գրասենյակը, և ինձ գացե գպատմե ինչ որ բադահեցավ։ Կարդինալ Աղաջանյանը գաբրեր վերջին օրերը։ Հիմա կարող ենք ասել, որ վերջին օրերը, որտեղ մի քանի օր հետո այդ հանդիպումից մահացավ։ Գուրացած էր իր հիվանդության պատճառով։ Տտվածինի վրա ապրում էր, անգոնի մեջ, անշարժ։ Ես շենքից դուրս, բակի մեջ, իր սենյակից ծերևս 200 մետր նվազագույն հեռու, բացօթյա, կպատմեմ և կերտամ։ Իմ բացակայությանս այդ պահին կարդինալը գել է իր անկողնից և բադին կսվելով կհասնի դեղմը, որ ինքը կդերտեք հիվանդաբար վարդապետը կարող էր իրեն լսել։ Եվ կգանչե, և իրեն կհարցնե Ռաֆայելը ինչ կուզեր։ Եվ նա կպատասխանի, եկած է որպես հետաքրքրվելու ծեր որպեսության։ Կպատասխանի, Ռաֆայելը քաղտնիկ չունի ինձի համար, ինչ էր ուզում։ Եվ կպատմե իրեն իմ բոլոր ծրագրերս։ Իրեն գասի, գնա, իրեն ասա, որ թող դեղը մնա, ես իր հարցերը կլուծեմ։ Երկու-երեք օր հետո գմահանա, և հարցերս գմնա։ Բայց կարասունքը չեղած, դասը հոգի մեկ կիլո հացով գաբրեին այն ժամանակ։ 40-ը չեղած հայրս նշանակվեցավ որպես դնորեն մեծ հաստատությանը։ Երմահեն հետո ունեցավ որպես նվեր կարդինալի գոմից իմ շուրջարս, իմ սկիս, որ իր սկին էր, իմ ժամակերկս, որ իրեն ժամակերկն էր, և 40 դոլար։ Այս բոլորը դիմացը ստենվելով, պետք էի որոշում առնել, թե կահանայությունը գարնեմ, թե կմերժեմ։ Եվ այդ եղավ ռաշկը, եթե կարող եմ ասել, այդ եղավ իմ որոշումս, և այսպեսով հասա կահանայության մեկ տարի հետո, 73-ին։ Այս դեպքը իմ կյանքիս հետ ամեն օր ապրում է։ Այսօր անցան կահանայությանս 40 տարի, և սակայն իբրև թե երեք պատահած լիներ այս դեպքը։ Եվ այս է հրախույսը, որ իմ մեջս նաև կշարունակե կահանայությունը ի հեճուկս բոլոր դժվարություններին։ Շնորհակալություն սրբազան հայր, այս գեղեցիկ հուշերը մեր հերոստատուղի հետ կիսելու համար, և հիշեցնեմ մեր հերոստատուղներին, որ մեր այսօրվա շարքի հյուրներ Հայաստանի, Վրաստանի և Արևելյան Եվրոպայի հայ կաթողիկների առաջնորդ Տեր Ռաֆայել Արքեպիսկոպոս Մինասյանը։